Սաքո, սրանից հարմար բան չի լինելու, որ դու մոտիկանաս Մարին ու սեր խոստովանես։ Համ էլ միջանցքում են, քո վրա չի գոռա։ Գնա։ Հա, բայց ինչի պիտի վրես գոռա։ Ինչ սա պակաս որ։ Ես ինձ ստիպում, որ ես ասեմ, համ տեսքդ երանելի չի, համ գլուխդ ա դատարկ, համ էլ գրպաններդ։ Ապեր, պապայի արև, մի օր գլուխս բացելու եմ ու տենաք, որ մեջը լիքը խելք կա։ Եթե մեջը այդքան խելք կա, Սաքո, ուրեմն գնա ու Մարին հրավիրի կինո, որովհետև աղջիկները սիրում են համարձակ տղաների։ Համարձակ։ Դուխով էլի։ Հա, դուխով, ապեր։ Ես միշտ էլ դուխով եմ եղել։ Նայ, տես ինչ եմ անում։ Գնա, սպասում եմ։ Մարի ջան, գալիս ես գնանք կինո։ Հələ մի հատ հանգստաց, ես ո՞նց ես հետս խոսում։ Հա, լավ, թեման մի փոխ, ասում եմ գալիս ես։ Էս ինչ արեցիր, այ ապուշ։ Էկրանս ջարդեցիր։ Հա, լավ, պիարիմ խփելու որս այ, ես խփում որի անեմ։ Էս ինչ ես անում, այ կենդանի։ Արա խփեմ, ապե։ Մարի ջան, խնդրանք, սա ներես։ Մի, արա։ Ապե, դու չէիր ասում, որ աղջիկները սիրում են համարձակ տղերքի։ Բռնում խփում ա։ Հենց հիմա գնում ես ու նույն էս հեռախոսից բերում ես Մարին, Սաքո։ Իսկ եթե չէ, ուրեմն մոռացի։ Навсегда, Սաքո։ Հա։ Դե 400 հազար փող ա պետք։ Սաքո, ես քո համար Իլոն Մասկի թոռը չեմ։ Ես մենակ խորհուրդ եմ տալիս։ Հա, դե մի հատ խորհուրդ ու։ Խորհուրդ ես ուզում, Սաքո։ Գնա ծախի քո հեռախոսը ու առ Մարիին։ Իմին ինչ 400 հազար կտան, չէ՞։ Քո հեռախոսին 400 կտան, Սաքո, բայց ոչ հազարով։ Հա, բայց ինչի՞։ Որովհետև քոնը կնոպշնի ա, Սաքո։ Ապե, բա ինչ անեմ։ Մի հատ բան ա մտքովս անցնում, բայց դու էդ կանես, Սաքո։ Ինչ։ Չգիտեմ, կանես ախր, Սաքո։ Ինչ։ Խոսք տուր, որ կանես, Սաքո։ Արտակ ախպեր, մի հատ հեռախոսը տուր, 10 րոպեով զանգեմ, էլի շտապ ա։ Հա, սա, քո բան չի եղել։ Ապեր, տատին լավ չի։ Խի՞։ Երեկ շատ էր խմել։ Կխոսենք, լավ։ Ախպերս, մի հատ հեռախոսը տու, զանգեմ մորքուրին, էլի լավ չի։ Ա, չնայած մորքուրն ա էլի, պրինցիպի։ Մերսի։ Սուսիկ ջան, որ խնդրեմ, հեռախոսդ մի 10 րոպեով տուր, զանգեմ, էլի շատ շտապ ա։ Հա, վերցրու։ Հո բան չի եղել։ Չէ, պապին լավ չի։ Բարև ձեզ, Օլսել ջան։ Բարև ձեզ։ Ես ձեզ որ երեք հատ հին հեռախոս տամ, ինձ մի հատ նորը կտաք, չէ՞։ Այո, մենք հինը փոխարինում ենք նորով։ Հիմա կգնահատենք այս հեռախոսները։ Հա, գնահատեք։ Բայց ցածր մի դրեք, էլի մեղք են։ Մարի ջան, այսօր մի քիչ տաքացած էի, հետդ վատ խոսացի։ Կներես ինձ։ Իսկ ինչի ես քեզ պետք ա ներեմ։ Բա, որովհետև ես այսօր գնացել եմ ու քեզ քո նույն հեռախոսից եմ առել։ Մեկին մեկ նույնից։ Շնորհավոր։ Ճիշտ ա, մեկին մեկ նույն հեռախոսից չի, բայց ապրես։ Ոնց մեկին մեկ նույնից չի։ Ահա, նայ, հիմա նույն հեռախոսը, Մարի ջան, շնորհավոր, լավ զանգեր ստանաս, գալիս ես գնանք կինո, կհասցնենք հələ։ Էս ինչ արեցիր, այ ապուշ։ Emoji, emo, emoji.